Բարև ձեզ, Տիկին Գյուրնարա։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ եկաք այս ռիցին։ Տիկին Գյուրնարա, նախորդ շաբաթ եւ այս շաբաթ ընթանում Չայկովտաղի խաղաղ պայմաններում բանակում 5 զոհ, 5 մահ, 3 առևանգված մեր տղաները։ Խնդրեմ ձեր գնահատականը ստացված իրավիճակի մասով համեցեք։ Շնորհակալ եմ ընձեռված հնարավորության համար։ Բարև հայրենակիցներ։ Քանի անգամ ասել, որ 6-րդ տարին է մահն է սավառնում մեր երկրի վրա։ Մեր երկիր ասելով ես ի նկատում եմ Հայաստանի Հանրապետություն եւ Արցախ։ Մահը ձեր չի քաշում մեր զավակներից։ Ինչու՞։ Երբևէ մեզ հարց տվել ենք, անցյալ այդ 30 տարիների ընթացքում նման իրավիճակ եղել է արդյոք։ Չէ, չի եղել, չի եղել։ Մենք բոլորս ապրել ենք այս երկրում, ինչպես ասում են, այս լույսն է տակ, եւ նման իրավիճակ, երբ մենք արդեն ընտելանում ենք մահերին, դուք հասկանում եք, երբ լրատվությունը ուզում ես իմանալ, առաջինը այսօր քանի մահվան մասին հաղորդում կլինի։ Ժողովուրդ, դու երբևէ այսպիսի նողկալի իրավիճակում գտնվել ես, թե ոչ։ Եթե դու ազնիվ ես, եթե քո երակներում հայի արյունն է հոսում, ապա դու պարտավոր ես ասել, ոչ, այսպիսի ժամանակաշրջան մենք չենք ապրել։ Այսպես կոչված խաղաղ պայմաններում, այսպես կոչված խաղաղության պայմանագիրը ամեն գնով Թուրքի օգուտի հաշվին ձգտել այդ Թուրքի լամուկի կողմից այսպիսի ձգտում Թուրքի շահերի պաշտպանության երբևէ չի եղել։ Այս սա դաժան է, գիտեք, սա ահավոր դաժան է, ինչից է գալիս, որովհետև դաժան սովորաբար լինում են նախանց, անկարող, անուղեղ, տրամաբանությունից զորք, երևույթները անալիզի ենթարկել չկարողացող, ճիշտ եզրակացություն անել չկարողացող, մի խոսքով բթամիտ մարդիկ, որովհետև կոնկրետ ինձ համար նախանձը մարդկային բոլոր վատագույն ունակություններից վատթարագույնն է, որովհետև նախանձն է ծնում ամենայն չարը։ Հիմա մեր երկրի վարչապետի աթոռին զմրսված այս գոյանքը, ինչպես կասեր ինձ համար շատ ընդունելի Խաչիկ Մանուկյանը, այս գոյանքը ամեն ձևով, ամեն ձևով, ինչպես մաշկից դուրս է գալիս կատարելու, իրականացնելու իր վրա դրված պարտավորությունը անգլո-սաքսոնական, թուրքական, թուրք-ադրբեջանական, թուրք-իսրայելական եւ այլ այլանդակությունների կողմից։ Ժողովուրդ, ով եմ սրա մեղավորը, դու, որ քո անտարբերությամբ, քո ինչ-որ չափով տխմարության հետևանքով քանդեցիր ազգի տունը։ Ճիշտ ասած, ես ժամանակին չէի նկատել, բայց մի երկու օր առաջ համացանցում մի նյութ տեսա, ավելի սահմարկեցի, քան այս բազմաթիվ մահերը, որոնց մենք ականատես և ունկնդիր ենք դառնում։ Ինչ-որ մանկապարտեզում երեխաներ էին պարում, ձեռքերը դվեր, որ թռչկոտենք, և նրանց շարքերում Հայաստանի վարչապետի աթոռին զմրսված այս կեղտը, այդ գոյանք, դու գետինը չես մտնում,
Դուման երևի ինքը մանկապարտեզի հասակում չի երկել, չի պարել, այդ կարոտը մնացել է իր մեջ և հիմա ինքը վարչապետ աշխատելով, ոչ բարով, պարում է մանկապարտեզի երեխաների հետ, թրջկոտում է, պտտվում է, և նրա թեկունքին կանգնած այն կեղտերը, այն ազգադավները, այն ղրերի կատվի ղեկավարությամբ, լավ դուք գետինը չեք մտնում, դուք ամոթի զգացում չունեք, ես այնքան վրդովված էի, ասեմ բա այս պատկերը, տեսնողը, իրեն հայ համարողը, կհանդուրժի, որ սա մեկ վարկան ավելին մնա այնտեղ, մինչև ամբողջ Հայաստանը կործանի, հա, ժողովուրդին չես մտածում այս մասին, ինչ ես մտածում, դու ասում ես, որ դու քաղաքականությամբ չես զբաղվում, հա, ամոտ կես, այս քարոզարշավի ժամանակ, ես տեսա, որ Հանրապետություն կուսակցությունը ուզում էր քարոզարշավ կատարել Մալացիա արևտրի կենտրոնի տարածքում։ Այնտեղ նրանց դիմաց դուռը փակեցին շատ հանգիստ և հայտարարեցին, որ սա շուկա է քաղաքականությամբ չեն զբաղվում։ Այս սիլնքորներ, այ խանութ պաններ, այո, դրա մասին եմ խոսում, այս սինլքորներ, այ հակահայեր, բա երբ հակում էին Մալացյան, այդ ինչու սկսեցիք քաղաքականությամբ զբաղվել, հա, թեստամոքսի հուշումով եք դուք մտնում քաղաքականության մեջ կամ դուրս գալիս, գետինը մտնեք բոլորդ միասին, կրակի բաժին դառնան ձեր ունեցածն ու չունեցածը, որովհետև դուք երկրի համար չեք, դուք միայն ձեր աղիքների համար եք, անեցքի արժանանակ դուք բոլորդ, անամոթներ, ինձ ճիշտ հասկացեք ժողովուրդ, Հանրապետություն կուսակցությունը ինձ համար կուսակցություն չէ, որտեղ նրա ղեկավարի մայրը լավ է, որ կենթանի չէ, թե չէ այս անգամ կմահանար ամոթից, որ ինքը լույս աշխարհ է բերել Արամ Սարգսյան անուն ազգանունը կրող մի ոչնչության, որը կանգնած բացահայտ ուզում է փոխել մեր երկրի արտաքին քաղաքականության վեկտորը, ուղղվածությունը։ Այս սավսալակ, այան միտ, այ թե եղբայրդ կենթանի լիներ, դու լավ էր կենթանի կմնայր, այդ դավաճան, ինչ եք ուզում դուք Հայաստանի դարավոր դաշնակցից, ինչ եք ուզում, 1915 թվականին անգլիացին բռնես թուրքի ձեռը, ֆրանսիացին բռնես թուրքի ձեռը, գերմանիան բռնես թուրքի ձեռը, ո՞ր մեկը, ես ուրիշ անգամներ ասել եմ, 1915 թվականի ցեղասպանության ժամանակ ճչում էին անհատները, Ժան Ժորեսներ ճչում, Թելմաններ ճչում, բայց լուր էին պետությունները, հասկացեք, պետությունները ոչինչ չեն արել, պետությունները սառն հայացքով նայում էին, թե երբ պետք է բնաջնջվի այս ազգի հասուն մասան, որպեսի նրա որբերին մենք հավաքենք, տանենք, որպեսի այդ որբերով ապահովենք մեր ապակա գիտությունը, որովհետև ընդունում էին, կամ ընդունում էին, որ հայի գենը ուժեղ է, նրանից հրաշալի գիտնական է դուրս գալիս, հրաշալի զինվորական է դուրս գալիս, հրաշալի գյուտարար է դուրս գալիս, հրաշալի բժիշկ է դուրս գալիս, ուսուցիչ է դուրս գալիս,
Եվ նրանց այդ որբերն էին հարկավոր, որոնց պետք էր տանել, լեզվից զրկել, հիշողությունից զրկել, որբանոցներ բացել և հումանիտար երևալ աշխարհի աչքին։ Ժողովուրդ մինչև երբ ես այսպես մտածելու։ Ես մի անգամ արդեն ասել եմ, հիմա էլ եմ ասելու, դաժան բան եմ ասելու, սա անտարբերություն չէ, սա տխմարություն է, որովհետև ոչխարի նման վիզ է երկարած, սպասել դանակի իր ժամին, սա այն հանգամանքը չէ, որի համար մենք հետո հպարտություն ունենանք հիշելու։ Աննա Հակոբյանը բնունիսում էր, զինվորի տան բացում էր, հյուրատում էր, այսպես զորավարի տնօրեն էր բացել, մասնակցում էր տարարողությանը, պարում էր տեղ, խնդրեմ ձեր խոսքը ասեք։ Ես նայեցի այդ տեսանյութը, մեկ անգամ էլ ամաչեցի, անկեղծ եմ ասում, գետինը մտնեի ավելի լավ կլիներ։ Ես ինչ են անում, զոհված զինվորի մայր, հյուրատուն ես բացել, լավ ես արել, աշխատանքով ապահովել ես, դու, քո ընկերուհին, բարեկամը, եղբայրը և այլն, դուք էդ ինչ սրտով եք քեֆ անում, որ սրտով եք քեֆ անում, որ դեռ այս անպատկառ թուրքի լամուկների ղռերի կապին էլ պարի եք հրավիրում։ Ես ինչքան անպատկառ կա մեր երկրում, այնտեղ վարդեն իսում էին պարում, անկաշկանդ, երեխաներին մղում, չգիտեմ ինչ ուրախությունների, վերին բազմաբերտն էր, թե ներքին բազմաբերտը, լավ չեմ հիշում, ուսուցիչներն էին, ախր ամոթ է, ամոթ է, աշխարհն է ծիծաղում մեզ վրա, այս ինչու այսպես ապականվեց, այլասերվեց մեր ազգի մի զգալի հատված, ինչ անեն խելացիները, գլուխը որ պատին տան, որ այս ցավին դիմանան, դուք չեք հասկանում այս բոլորը, եթե դեպի դերզոր քշվող հայ գաղթականներին, տեղահանվածներին, ավազների վրա բախտ էր վիճակվում մի փոքր հանգիստ առնել, հայ մայրը ավազի վրա հայ տառերն էր ուրվագծում երեխային, սովորեցնում, հույս ունենալով, որ գուցե զավակը փրկվի, ու ասում էր նրան, հիշիր անունը քո։ Հիմա այս լույս երկիրը սպես ջուրը կցած նվերի նման, տվեցիք Սորոսով սնվող, արևմտամետ հայկներից սնվող, անուղեղ հակահայ այլանդակներին, հիմա էլ երգելու, պարելու սիրտու հավես ունեք, հա՞, արդեն մանավան պատերազմից հետո ես միայն մի հավաք եմ պատկերացնում, որ կարելի է հավաքվել, թեկուս ուրախանալ, դա մեկ հարսանիքն է իմ կարծիքով, որ նոր ընտանիք ստեղծվի, նոր երեխաներ ծնվեն, գուցե և կարողանան լրացնել այն անվերջանալի կորուստը, որը մենք ամեն օր զգում ենք, մեկ էլ մկրտության արարողությունը, մնացած ոչ մի խնջույք ես չեմ ընդունում, ինչ ճիշտ է, ճիշտ է։ Հիմա Հայաստանի ապագան մշուշոտ դարձնելուց հետո Արցախի արյունով ձերքերը լվանալուց հետո այս արյունարբու հրեշները, որոնք մի կարճ անուն ունեն ԿՊ, իրենց ղեկավարների հետ, հիմա էլ այս արդեն քանի ամիս եղավ, դեկտեմբերի 12-ից, չէ, վաղմիսօր կլրանա տարին, Քաշաթաղի այս տարածքում, Բերձորի միջանցքը
Փակելուց հետո դա փակվել է մեր հրեշի, մեր սեփական հրեշի ցուցումով եւ անմիջական մասնակցությամբ։ Փակելուց հետո սկսել է մարդավորսը։ Երեք հրաշք երիտասարդներ։ Ես այդքան էլ չեմ հավատում, որ 10 օրը լրանալուց հետո նրանք ողջ առողջ վերադարձվելու են իրենց ծնողներին, կամ թեկուս Հայաստան։ Ես չեմ հավատում, որովհետև մինչ այդ Ադրբեջանի արյուն արբու հրեշը, Նիկոլի ցուցիչը, դասյարակը, Նիկոլի ուսուցիչը կհորինի մի ուրիշ իրավիճակ, և ես սրտատրոպ եմ սպասում, թե այս երեխաները կվերադառնան արդյոք։ Հայ երիտասարդ, ամեն մեկիդ է սպասում այս իրավիճակը, հիշեք, եթե ոչ Հայաստանում, եթե ոչ Արցախում, ապա դրսում, Սփյուռքում, ամենուրեք, ամենուրեք կարող են թակարդներ լարված լինել հայի դեմ, հայ գենը նրանց հանգիստ չի տալիս, հասկացեք։ Եվ այս իրավիճակում ուզում եմ մեկ անգամ էլ շեշտել Արայիկ Հարությունյան կոչվող այս բզեզի, ես չգիտեմ սրան ինչի հետ համեմատել, ոնց որ բզեզ լինի, մեկ էլ բզը, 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 ոչ բառը ասածն է հասկանալի, ոչ բացատրածն է հասկանալի, վերջապես ինչ ես ուզում, դու քանի անգամ ասացիր հրաժարական եմ տալու, դու բացարձակ տղամարդ չես, հա, այ բզեզ, հերիք է, հերիք է, կամ ես կոմեղի, կամ ին կոմեղի, կամ փախի գնա Բաքու, գնա այնտեղ քեզ կընդունեն, ինչ որ ժամանակ կցուցադրեն, ինչպես կապիկներին են ցուցադրում վանդակում, հետո գլուխդ մի անհայտ փոսում կմնա։ Ախր դու ինչ, երկիր կառավարել ինչ, այս իրավիճակի համար շարքային արցախցին նույնպես մեղավոր է, որը թողեց իր համար կռված հերոսին, թեքեց նրա կենսագրության վրա ու ձայն տվեց քեզ նման ողորմելին։ Ես էլի պիտի հիշեցնեմ, հայ ժողովուրդ, հիշեք ՊՊՑ գնդի գրավման ժամանակ, երբ Սորոսի ծռերը, ես երբեք նրանք չեմ կարող համարել Սասունի ծռեր, նրանք Սորոսի ծռեր էին, արևմտյան գրանտներով սնվող, երբ նրանք գրավեցին ՊՊՑ գունդը, քանի օր ոչ մեկը չէր համարձակվում, ոչ զինվորականներից, ոչ ոստիկաններից, երկու հոգի համարձակվեցին, շտաբօգնությունը, բժիշկն ու բուժքույրը, որի քրոջը գերի էին վերցրել, հիշեք, հիշեք, մեկ էլ Աշոտը, որը հացտանող անունը վաստակեց, հիշեք, ով եկավ մահն աչքի առաջ, հազար անգամ մահվան աչքերին ուղիղ նայած գեներալ մեկավ, որին հաջողվեց զինաթափել, համոզել, որ զինաթափվի, և Հայաստանը խուսափեց քաղաքացիական պատերազմից, հատուկ անգրագետների, հատուկ տխմարների համար մի անգամ էլ եմ կրկնում, ցանկացած երկրի համար օտարի հարձակումը այնքան վտանգավոր չէ, որքան քաղաքացիական պատերազմը, երբ որ եղբայրը պիտի կրակի եղբոր վրա, սա ամենասոսկալին է։ Արցախ, դու 80-ական թվականների վերջին փրկեցիր Հայաստանը, քո զարթոնքի կանչով, քո զարթոնքի գործունեությամբ, քո ամեն ինչով, այն հրաշք ժամանակաշրջանը դժվար, լույս չկար, ջերուցում չկար, բայց կար ոգի, աներեր ոգի կար,
Yemenk ay zamanakaşırcanın taran bazum haktanakner. Պատիվ ձեր բերեցինք, պատիվ, հասկանում եք, իսկ այսօր ինչ է կատարվում, անտարբերություն, տխմարության պատճառով, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, տխմարներ, ես համացանցում մի նկար տեսա, ուրեմն խելացի գոմ այսպես կոչված, վարչապետը չգիտի, կովերն են հորդ ծնում, թե եզները, դե որտեղից իմանա, նա ինչ գիտի, որ այդ մեկն իմանա, ինչ որս են շոյում էր կովերի մռութները և գրված էր հանդիպում ընտրողների հետ. Վերջին 30 տարվա ամենա ուժեղ երկիցանկը ես կհամարեի սա, այսինքն, այսինքն, այս ոչնչության, այս թշնամուն ձայն տվողը կովիդ դերակատարություն ունի այսօր, ես շնորհակալություն եմ հայտնում այդ երկիցանկի հեղինակին, կովիդ տրամաբանություն, կթվի տա ուրիշին, միսը տա ուրիշին, կաշին տա ուրիշին, որովհետև ինքը ձայնը տվել է ուրիշի դրածոյին. Հիմա ժողովուրդ մի անգամ էլ ասեմ, ամսի երկուսին, երկուսը 9-րդ ամիս 23 թիվ, Արցախի օրն է այդ օրը, հիշեք Ադրբեջանի դրոշի օրը, Ադրբեջանի զինանշանի օրը, Ալիևի ծննդյան օրը, Մեհրիբանի ծննդյան օրը, այս ոչ ու փոչ մեր թշնամիները քանի նվեր են մատուցել նրանց, քանի նվեր, իսկ դու Արցախին ինչ ես մատուցում, ամսի երկուսին, եթե դու հայ ես, եթե հայ մոր կաթ ես կերել, եթե հայ գենի կրող ես, դու կլինես ազատության հրապարակում, որ գոնե աշխարը տեսնի, որ մենք ոչխար չենք։ Գիտեք, երբ Սողոմոն Թելիրյանի դատավարությունն էր Բերլինում, Լեպսյուսը այդ հայասեր, ավելի ճիշտ հումանիստ, մարդասեր հոգևորականը, որը կամավոր հանձն էր առել Սողոմոնի պաշտպանության այդ դերը, այսպիսի միտք է արտահայտել. Այս ժողովուրդը ոչխարի պես մորթվելու չէ, միայն ժամանակը, հանգամանքները և պետությունների, հզորների բաժանիր, որ տիրես, սկզբունքներն էին, որ պատճառ դարձան հայոց ցեղասպանությանը, հենց միայն Մուսալերան այդ 40 օրերը ապացուցեցին, որ այս ժողովուրդը ոչխարի պես մորթվելու չէ, ժողովուրդ, ես քեզ կոչ եմ անում, կրկնօրինակի Մուսալերցիների սխրանքը, դուրս արի հրապարակ, դուրս արի, հերիք է, մենք ծնկները թողած մեր գլխին ենք խփելու, հերիք չէ ես Երաբլուրը, ես ինպիեսի մեջ մի քարատող ունեմ, ասում եմ, մի թե հերիք չէր, իմ վեջ աստվածամոր հետ է, ասում եմ, մի թե հերիք չէր, ապացույցների էլ ինչ կարիք կար, որ Երաբլուր նույնպես ունենար, ուր թանկ շիրիմներ հանգչում են լրին, խաչերի ներքո տապանակարին, հերիք է մեր քարտաշ վարպետները ջահենների տապանակարեր պատրաստեն, հերիք է, թողեք մահը իր բնականոն հունով ընթանա, մարդը աճի, ծնվել է երեխան, աճի,
Վայելի երիտասարդության բոլոր հմայքները ծերանա եւ այս երկրից հեռանա։ Այնպիսի հուղարկավորումներ ունենանք, որոնց այդ հոգեհացի սեղանների շուրջ մարդիկ նույնիսկ տրամադրություն ունենան անեկդոտ պատմելու, որովհետև ծերին արժանապատիվ այն աշխարհ հուղարկավորելը նույնպես պատվաբեր գործ է, իսկ երեխաները պիտի ապրեն։ Այս Արցախի երեխաներ, ես հիմա մի անգամ էլ եմ հիշեցնում, 15 թվականին Մալացիայի կոտորածներից հետո, Մարաշի կոտորածներից հետո 2500 երեխաների հավաքել էին, որոնցից 2000-ին սուզեցին ջուրը, 500-ին թուրք կառավարությունը, ոչ թե հումանիտար ինչ-որ կազմակերպություններ, կույսեր, միազնուհիներ եւ այլն, այլ թուրք կառավարությունը սնեց մեկ շաբաթ երեխաների տեսքը, տեղն եկավ, ինչ-որ հագուստներ հագցրին նոր, այդ լուսանկարներով ողողեցին եվրոպական, ամերիկյան մամուլը, դարձան հումանիստ, իսկ եվրոպան ու ամերիկան սպանդից հումանիզմ ընդամենը կես քայլ է հաշվում։ Կարծես յաթաղանը դեռ արյան կաթիլների չչորացած դարձել էր բարեգործի դանակ պատառաքաղ։ Այդ նկարներով եվրոպական ու ամերիկյան մամուլը հեղեղելուց հետո այդ 500 երեխաներին նույնպես սուզեցին լճի հատակը։ Ես այդ լճի ափով անցել եմ, ես անցել եմ այդ լճի ափով, լճի ծպանքի միջից կարծեք դեռ լսվում է ջրասույս եղած այդ մանուկների հեծեցանքները։ Ոչ մի հայկական խումբ լճի ափին կանգ չի առնում, ինչպես ասում են, ոտքերը լճի ջրով չի թրջում, որովհետև դա արյունոտ է, որովհետև այդ հիշողությունները կարող են մարդուն հասցնել խելագարության դուռը։ Հիմա ինչ, Արցախի 30,000 երեխային որտեղ են ջրասույզ անելու, սարսանգը չկա, այսինքն նրան սպասում է դանդաղ մահը կամ կոտորածը։ Ճիշտ է, յաթաղանով չեն կոտորի, բայց թուրքի համար մեկ է, գիտեք, գործիքը, թուրքը, ես հազար անգամ ասել եմ, էլի կասեմ, հակին սմոքինգ լինի թե ֆրակ, մի մոռացեք, մի չինը թուրք է, ու նա մեր թշնամին է, ժողովուրդ, դուրս արի, դուրս արի, էլ եմ ասում, եթե դուրս չգաս, դու կդառնաս ամենամեծ մեղավորը, ամսի երկուսին, դուրս արի դեպի ազատության հրապարակ։